Բարև ձեզ, Նյու Արմենիայի եթերում մենք զրուցում ենք ազգագրագետ Մխիթար Գաբրիելյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գաբրիելյան։ Բարև ձեզ։ Պարոն Գաբրիելյան, ինչ փոփոխություններ է մտցրել պատերազմը ընդհանրապես հայ մարդու կերտվածքի, այսպես խառնվածքի, կենցաղի կյանքի նկատմամբ վերաբերմունքի մեջ ընդհանրապես։ Շնորհակալություն հարցի համար։ Իմ մասնագիտությունը, այս դեպքում ազգագրագետ լինելը, ինձ ենթադրում եմ ուղղակի ստիպում կամ պարտադրում է ասել, որ այս փուլում զուտ գիտականորեն, հոգեբանորեն, հանրայնորեն, ինչ տեսանկյունից ուզում եք խնդրին մոտենանք, դեռ շուտ է խոսելը փոփոխությունների մասին, Ես նկատում ընդհանրապես պատմության ընթացքում, չնայած պատմության ընթացքում տեսեք, ասել, որ մեր հոգեկերտվածքը դարձել է բացառիկ չէ, ենթադրում եմ, որ մեր հոգեկերտվածքը դարձել է այնպիսին, ինչպիսին է ցավոք սրտի շատ կարճ ժամանակահատվածում բազմաթիվ պարտադրված պատերազմների միջով անցած եւ անցնող հասարակությունների հոգեկերտվածքը։ Եթե նայենք զուտ մշակութաբանորեն, ասենք այսպես, ապա այն հիմնականը, որ կարելի է առանձնացնել, դա էթնիկ մակարդակում արագ համախմբվելու եւ ժամանակի պահի թելադրանքով պայմանավորված լուծումներ ստեղծելու հատկությունն է կամ որակը կամ բնութագիրը եւ մեծ հաշվով եթե նույնիսկ վերջին 100-150 տարին ենք նայում, ապա ցավոք սրտի անընդհատ կարելի ասել նույնիսկ 3-4 տասնամյակ պարբերականությամբ, որովհետև եթե նայում ենք 15 թվական, 18-20 թվականների հանրապետություն, հետո հայրենական պատերազմ, հետո Արցախյան շարժում, այդտեղ մենք նույնիսկ շունչ քաշելու 2-3 նորմալ տասնամյակ էլ չենք ունեցել, բայց արտակարգ իրավիճակում այդ էթնիկությամբ պայմանավորված արագ լուծումներ գտնելն է, երևի այն հիմնականը, որ այս կոնտեքստում պիտի առանձնացվի։ Դուք հավանաբար հիշում եք Ռոբերտ Քոչարյանի այն միտքը, որ հայերն ու ադրբեջանցիները անհամատեղելի ժողովուրդ են։ Իսկապես անհամատեղելի են։ Գիտեք, էլի ես որպես ազգագրագետ պիտի պատասխանեմ, իմ ընկալմամբ չկան անհամատեղելի ժողովուրդներ։ Կան քաղաքականություններ, որ փորձում են ժողովուրդներին դարձնել անհամատեղելի։ Կան էպիզոդներ քաղաքական, աշխարհաքաղաքական իրավիճակներով պայմանավորված, որ ժողովուրդներին իրար դեմ հանելով տասնամյակներով, հարյուրամյակներով բարդացնում կամ գրեթե անհնարին են դարձնում համակեցության նորմերի մշակման մեխանիզմներ ստանալը։ Այդ իրավիճակները կան եւ ցավոք սրտի այս Կովկասյան տարածաշրջանը, որ հետազոտողներից շատերը անվանում են անիծյալ ճահիճ, տասնյակ էթնիկ հանրությունների, ոչ միայն մեզ ու ադրբեջանցիներին, տասնյակ էթնիկ հանրությունների դրել այդ մի ճահճի մեջ եւ այստեղից դժվար է, բայց դա ամենևին չի նշանակում, որ մենք պիտի խոսենք էթնիկ համատեղելիության մասին, մենք պիտի խոսենք կոնկրետ իրավիճակում, կոնկրետ գործընթացներով պայմանավորված միջեթնիկ լարվածության անասելի բարձր լիցքերի մասին, որոնք ըստ էության շատ դեպքերում նաև արտաքին խաղացողների կամոք ստեղծված եւ արտաքին խաղացողների կամոք ուժեղացված լիցքեր են ու չմոռանանք այն, որ ցավոք սրտի այս տարածաշրջանում այդ կոնֆլիկտները, էթնիկ հիմքով կոնֆլիկտները ունեն սկիզբ եւ այդ սկիզբը հասնում է առնվազն ցարական Ռուսաստան, հասնում է Խորհրդային Միության առաջին տասնամյակները, երբ ցավոք սրտի այս դեպքում պիտի ասեմ, որ եւ ռուսական եւ բոլշևիկյան ռազմաքաղաքական էլիտան հասկացավ դաժան, բայց միևնույն ժամանակ ընկալման տեսանկյունից պարզունակ այն բանաձևը,
որ բազմեթնիկ հասարակություններում, ներողություն, բազմեթնիկ տարածաշրջաններում կառավարելի վիճակ ունենալու համար դու պիտի ունենաս ականապատված դաշտեր եւ ցավոք սրտի այդ ականապատված դաշտերը Հյուսային Կովկասի, Հարավային Կովկասի են տասնյակ էթնիկ հակամարտություններ են, այսինքն մշակութաբանորեն, ազգաբանորեն չկա անհամատեղելիություն, բայց ցավոք սրտի կան իրավիճակներ, երբ քաղաքականությունները, այս դեպքում բազմաթիվ քաղաքականությունները իրավիճակը սրում եւ բարդացնում են մինչեւ այն աստիճան, որ այդ անհամատեղելիությունը կարծես թե ավելի ու ավելի առարկայական է դառնում, բայց նորից եմ կրկնում, այստեղ մենք պիտի նայենք մեխանիզմները, որոնք ի վերջո բերում են այդ իրավիճակին։ Պարոն Գաբրելյան, այսպեսի մի հարց, կա այդպիսի բան, որ սպանելիս միջին վիճակագրական թուրքը ավելի դաժան է, քան միջին վիճակագրական հայը։ Գիտեք, ձեր հարցը ենթադրում է ուսումնասիրություններ։ Կա գիտություն, որը կոչվում է բռնության մարդաբանություն։ Ես կարծում եմ, այս հարցին պատասխանելու համար մենք պիտի ունենանք հետազոտություններ։ Բայց եթե առաջնորդվում ենք նրանով, ինչ մենք ունենք մեր ձեռքի տակ, իսկ իրավիճակը ինչպիսին է, որպես կանոն հակամարտող կողմերի գոյության պայմաններում միշտ մի կողմը խոսում է դիմացինի դաժանությունների մասին։ Մենք որպես կանոն խոսում ենք ադրբեջանցիների դաժանությունների մասին, բնական է, եթե հետևում ես ադրբեջանական կողմի հրապարակումներին, իրենք խոսում են անընդհատ եւ անընդհատ մեր կողմի դաժանությունների մասին, բայց կա օբյեկտիվ իրականություն, ցավոք սրտի։ Այդ օբյեկտիվ իրականությունը ասում է, որ եղել է 1915 թվականի ցեղասպանություն, եւ այդ ցեղասպանությունը ոչ այլ ինչ էր, եթե մարդկության դեմ բոլոր ժամանակներում, բոլոր կայսրություններում, բոլոր իրավիճակներում գործված հանցագործությունների ամենադաժան խտացումը։ Այսինքն նույնիսկ եթե մենք այստեղ վերանում ենք միջին վիճակագրականից, նորից եմ կրկնում, ցավոք սրտի մենք ունենք օբյեկտիվ իրականություն։ Այդ օբյեկտիվ իրականությունը ասում է, որ 1915 թվականին միջին վիճակագրական թուրքը կիրառել է հակամարտկային, հակահումանիստական հանցագործությունների ամբողջ զինանոցը, որ եղել է հարյուրամյակների ընթացքում։ Դուք կարող եք ասել, ինչքանով է թուրքը փոխել հայի հոգեկերտվածքը։ Թուրքը մեծ հաշվով հայի հոգեկերտվածքը ինքը որպես այդպեսին չի փոխել։ Թուրքը նպաստել է մեր հոգեկերտվածքի, որտեղ գլոբալ առումով մեր հոգեկերտվածքը չի ձևավորվել Թուրքի հայտնվելու պայմաններում, որտեղ մինչև թուրքական տարի այստեղ հայտնվելը մեր հոգեկերտվածքը լավ կամ վատ ժամանակահատվածին իրողություններին բնորոշ գոյություն ունեցել է։ Թուրքի հայտնվելով, թուրքական տարի հայտնվելով աստիճանաբար ավելի ու ավելի խթացավ, չասեմ հոգեկերտվածքի, գուցե մեր ինքնությունը պայմանավորող մի գործոն, որը խորանալով ի վերջո դարձավ ունեզրկվածի եւ ցեղասպանվածի։ Դա 20-րդ դարաշրջանի մասին է խոսքը։ Եվ հետո արդեն այդ գործոնը, երբ դու հայրենազրկվել ես, երբ դու ցեղասպանվել ես, երբ դու կորցրել ես, ինքը արդեն եւ Սփյուռքում եւ Հայաստանում սկսեց ենթարկվել որոշակի փոփոխությունների եւ որոշակի տրանսֆորմացիաներ ապրեց։ Թուրքի գոյությունը, թուրքական տարի ներկայությունը այս դեպքում պիտի ասենք, որ ազդել է մեր ինքնության, մեր էթնոմշակութային նկարագրի մի գործոնի վրա, որը հա, շատ դեպքերում մենք դիտարկում ենք որպես կարևոր, բայց ոչ միակ։ Այսինքն ես չէի ուզի գերագնահատել, որտեղ այստեղ գիտեք մշակութաբանական լրացուցիչ խնդիր
եւ լրացուցիչ բեռնվածություններ ենք մենք ստեղծում ինքներս մեր համար եւ մեր հասարակության համար եւ դա ցավոք սրտի այս դեպքում աշխատում է թուրքերի օգտին, հա, երբ որ դու հարյուրամյակներ շարունակ փորձում ես հաղթահարել ցեղասպանվածի բարդույթը, հասարակության համար դա լրացուցիչ բեռ եւ լրացուցիչ ծանրաբեռնվածություն է, որովհետեւ դա ենթադրում է ռեսուրսների գերկենտրոնացում, դա ենթադրում է հոգեբանական անընդհատ լարվածություն, դա ենթադրում է նաեւ ըստ անհրաժեշտության թուրքական կողմի որոշակի ակտիվացում եւ արդյունքում գուցե դու որպես հասարակություն հայաստանյան եւ որպես ազգ սփյուռքը ներառելով մեր սփյուռքի ինստիտուտները եւ այլն ներառելով այսպես ստիպված ես լինում ռեսուրսների գերկենտրոնացում ապահովել ընդամենը մի ճակատում պայմանական այս հարցը ինչ-որ կերպ պետք է, ինչպես ասում են, հնչեցվի։ 30 տարի հայ մարդը չգիտեր ինչ է պարտություն, այսպես ասենք, հայ զինվորը, Հայաստանի քաղաքացին, Արցախցին չգիտեր ինչ է պարտությունը։ Ձեր կարծիքով ինֆորմացիոն նոր հոսքերի պարագայում պատերազմին ինֆորմացիոն նոր հոսքերի պարագայում, երբ որ հիմա ավելի շատ են սկսում, այսպես ասած, ավելի լայն է լուսաբանվում այդ դեպքերը, պայքարը, կռիվը, որ ճակատում ընթանում է։ Սա ինչ կարող է փոխել հայ մարդու կեցվածքը։ Գիտեք, էլի եկեք գոնե այս պահին խուսափենք, հա, այդ գնահատականներ տալուց, ինչ կարող են փոխել, ի վերջո պատերազմը ավարտված չի, հասկանանք եւ հետեւաբար մենք չգիտենք արդյունքների մասին։ Ես կողմ չեմ պաթոսին, ես կողմ չեմ զարգացումները միայն հաղթանակի եւ միայն պարտության, այսպես չափելի համատեքստում դիտարկելին, որովհետեւ որն է հաղթանակը եւ որն է պարտությունը։ Որպեսզի մենք հասկանանք ինչն է պարտություն, պիտի հասկանանք թե որն է հաղթանակը։ Եթե նույնիսկ զգայական մակարդակում ենք այդ ամենը, հա, դիտարկում, նույնիսկ ծանրագույն այսօրվա իրավիճակի պայմաններում, եթե հետևում ենք լրահոսին, ես պարտություն չեմ տեսնում, որովհետև եթե 150 հազարանոց հասարակությունը եւ չճանաչված պետությունը ավելի քան 1 ամիս կարողանում է գոյութենական, ըստ էության գոյութենական պայքար մղել առնվազն 2 ինստիտուցիոնալ կազմակերպված, խոսքը վերաբերում է Ադրբեջանին եւ նրա աջակցությունը վայելող Թուրքիային եւ պլյուս տերորիստական բոլոր գործողությունների պրոֆեսիոնալ զինանոցին տիրապետող ուժերի մեջ, որն է պարտությունը։ Այսինքն ցավալի է իմ համար անձնապես եւ հոգեբանորեն եւ զուտ մարդկայնորեն զոհերի մեծ թիվը։ Իմ ընկալմամբ պարտություն կարող է լինել դա, որովհետև էլի ցավալիորեն 21-րդ դարում, երբ թվում է թե բռնությունը, երբ թվում է թե մարդու կյանքի անտեսումը, հա, պիտի դուրս եկած լինեն քաղաքական օրակարգից, մենք տեսնում ենք, որ գոյության իրավունքը մենք կարողանում ենք վաստակել հերթական անգամ, ասենք այդ 18, 20, 25 տարեկան երիտասարդների կյանքի գնով, այդ է իմ համար պարտությունը։ Անձնական պարտությունը դա է, որովհետև ամեն օր, երբ ես մտնում եմ պատմության ֆակուլտետ, ցավոք սրտի այնտեղ իմ ուսանողների, իմ գործընկերների նկարներն են շարված, 5 ուսանող եւ մեր գործընկերներից Արտակ Մովսիսյանը COVID-ից, իմ համար պարտությունը դա է։ Երբ ես տեսնում եմ, որ 21-րդ դարում հերթական անգամ կյանքը արժեք չունի։ Կյանքը արժեք չունի ոչ Եվրոպայի համար, ոչ Միացյալ Նահանգների համար, ոչ մեր մյուս իրական եւ թվացial դաշնակիցների համար։ Այդ է պարտությունը։ Երբ որ հերթական անգամ դու հասկանում ես, որ հումանիզմը, մարդասիրությունը քո պարագայում կեղծ կատեգորիաներ են։
Երբ հասկանում ես, որ քո պարագայում ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետությունը, նկատի ունեմ Արցախի Հանրապետությունը, այդ ամենը գործում է այնքանով, որքանով լցված դատարկ կամ կիսադատարկ են այն գազամուղները, որ Ադրբեջանից ուղղված են դեպի Եվրոպա, կամ լիցքավորված չեն այն քաղաքական շահերը, որ ուժերը ունեն տարածաշրջանում։ Այսինքն, այս կոնտեքստում պատերազմը ինքը արդեն դառնում է պարտություն, բայց միևնույն ժամանակ պատերազմը ինքը պիտի դառնա, այ դուք հարցնում եք ինչն է փոխում։ Ես մտածում եմ, որ մենք ցավոք սրտի ուշացել ենք, որովհետև մենք պիտի արդեն 90-ականներին հասկացած լինեինք, որ ամենակարևոր փոփոխությունը, որ մենք պիտի ունենանք պատերազմի արդյունքում, ես սա չեմ հնչեցնում որպես քննադատություն, ես սա հնչեցնում եմ որպես խնդիր, որ մենք պիտի կարողանային ձևակերպել։ Այդ ամենակարևոր փոփոխությունը մենք պիտի ունենայինք, դա այն էր, որ ուժեղ պետությունը, ինստիտուցիոնալ տեսանկյունից ուժեղ պետությունը, ոչ միայն գաղափարախոսությունը կարևորող, այլ գաղափարախոսություններից բխող բոլոր գործողությունները կարևորող եւ առաջնահերթ համարող պետությունն է, ըստ էության, էլի թող պաթետիկ չնչի, այսօր աշխարհում կարողանում դառնալ բոլոր տիպի եւ բոլոր մակարդակների քաղաքական պրոցեսների սուբյեկտ, հատկապես որ ժամանակակից աշխարհը դրա հնարավորությունը տալիս է, իսկ այդ ընկալմամբ այդ ինստիտուցիոնալիզացումը, այդ սուբյեկտայնացումը այսօր իմ ընկալմամբ նորից եմ կրկնում, պիտի արդեն իսկ բերած լիներ նրան, որ 5-րդ սերնդի կոչվող տեխնոլոգիական պատերազմներում մենք էլ այ մեր ներուժը, Սփյուռքի ներուժը, մեր բոլոր հնարավորությունները օգտագործելով կարողանայինք գոնե թե կիսով չափ ունենալ այն ամենը, ինչ կիրառվում է մեր դեմ, ես նկատի ունեմ տեխնոլոգիական, որտեղ մարդը, ոգին, հայրենասիրությունը, ինչ անուններ ուզում ենք դնենք, այս դեպքում առավել քան բավարար է։ Այսինքն մեր խնդիրը այնտեղ է, որ մենք քաղաքական ինստիտուտները, քաղաքական էլիտաները, հասարակագիտական միտքը ինչու չի կարողացել հասարակության հետ ունենալ պետություն ունենալու, ուժեղ պետություն ունենալու, կազմակերպված պետություն ունենալու այդ բայց թերևս ամենակարևոր երկխոսությունը չի կարողացել հասարակությանը համոզել, որ վատ ապրելը, ինչ որտեղ զրկանքներին դիմանալը, ինչին մեր հասարակությունը գնացել է եւ գնալու է ցանկացած արտակարգ իրավիճակում, ի վերջո ունեն մեկ նպատակ՝ կազմակերպված պետություն ունենալը, որ այն ինչ այստեղ մենք չենք ստանում, արդյունքում դառնում է ապահովվածություն եւ պաշտպանվածություն առաջնագծում, արդյունքում դառնում է բարձրագույն պատրաստվածություն ունեցող դիվանագիտական անձնակազմ, արդյունքում դառնում է Արցախի մշակույթի, Արցախի պատմության, ընդհանրապես մեր մշակույթի եւ պատմության ժամանակակից աշխարհի լեզվով տարվող պրոֆեսիոնալ քարոզչություն։ Պարոն Գաբրիելյան, այսպեսի մի հարց եմ ուզում տալ, ինչը պետք է փոխել հայ մարդու կերպարում, եթե հաշվի առնենք, որ իր հարևաններն այդպես էլ չեն փոխվելու։ Գիտեք, հայ մարդու պիտի ածանցվենք հետևյալից։ Մենք ինչն ենք վերցնում։ Մենք վերցնում ենք հարևաններին որպես չափանիշ, թե մենք վերցնում ենք մեր խնդիրները որպես չափանիշ եւ սկզբունք։ Դա շատ կարեւոր է։ Դա թերևս ամենակարևոր խնդիրն է, որ մենք պիտի փորձենք բանաձևել։ Հարևանները երբեք չեն փոխվելու կամ չեն փոխվելու առաջիկա մի քանի տասնամյակում, դա առավել քան ակնհայտ է։ Եվ եթե փոխվեն, ապա պիտի փոխվեն դեպի վատը։ Խոսքը վերաբերում է եւ Թուրքիային եւ Ադրբեջանին, որտեղ ակնհայտ է, որ այն հակահայ
ատելությունը որպես տեքստ, որպես նարրատիվ, որպես կոնկրետ գործողություն, որ հերթական անգամ ներարկվեց այդ հասարակություններ, ինքը առաջիկայում չի պարպվելու։ Չի կարող պարպվել։ Չի կարող պարպվել անկախ պատերազմի ելքից եւ արդյունքից, որտեղ պարտությունը պիտի բերի ռևանշիզմ, թվացial հաղթանակը, որով պիտի կերակրվեն այդ հասարակությունները, պիտի դառնա մաքսիմալիզմ։ Երկու դեպքում էլ այդ ամենը պահելու, եթե նաև հաշվի ենք առնում ներքին խնդիրները եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի, ինքը պիտի դառնա էթնիկ նացիոնալիզմ, որը ժամանակի ընթացքում վերածվելու է կամ իսլամական ֆունդամենտալիզմի կամ ֆաշիզմի։ Հիմա որը պիտի լինի մեր խնդիրը, վերացարկվել նրանից, որ մենք ունենք հարևաններ, որտեղ չեն փոխվել, որտեղ դա ակնհայտ ճշմարտություն է այլևս։ Մենք պիտի հասկանանք, որն է այդ հարևանների հետ հարաբերվելու, հարևանների հետ կամ չհարաբերվելու եւ հարևաններին մեր հետ հարաբերվելուց հրաժարեցնելու ճանապարհը։ Դա կազմակերպված պետությունն է։ Միակ ճանապարհը դա է։ Ես չեմ սիրում այդ օրինակները բերել, բայց երբեմն ստիպված եմ լինում դիմել։ Դա պայմանական Իսրայել պետության օրինակն է, որտեղ քաղաքական էլիտան գիտի, որ առաջիկա մի քանի տասնամյակում չի փոխվելու արաբական պայմանական միջավայրը եւ իրեն ոչ թե պատրաստում լայն առումով որպես պետություն եւ որպես խնդիր ձևակերպում է այդ ֆորմատով հարաբերություններ կառուցելը, այլ ավելի եւ քաղաքագիտական, եւ հասարակագիտական, եւ մշակութաբանական տեսանկյունից ճիշտ խնդիր է ձևակերպում։ Կայանալ այնքան եւ կայանալ այնպես, որ դու դառնաս հարաբերություններ պարտադրող։ Ես չեմ ասում, որ մենք չգիտեմ Թուրքիային հարաբերություններ պարտադրելու ներուժը կունենանք, բայց մենք իմ համար գոնե առավել քան ակնհայտ է, որ ունենք եւ առաջիկայում էլ ունենալու ենք իրապես դասական առումով ինստիտուցիոնալ ներդաշնակություն ունեցող պետություն լինելու ներուժը։ Պարզ, ձեզ շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք ազգագրագետ Մխիթար Գաբրելյանի հետ։